Ամեն մի երրորդ ամերիկացի եւ ամեն մի 5-րդ եվրոպացի տարապում են գիրությունով։ Որտեղ ցույց են տվել, որ այն սենյակում, որտեղ գերերն են աշխատում, մի հատ նիհար ազնվորություն են ընդունել աշխատող ժամանակի ընթացքում, նաեւ էլ սկսել գիրանալ։ Եվ ապացուցված է հայտնաբերած է գիրության վիրուսը։ Դրանք բոլորը վիրուսային հիվանդություններ են, ճարպակալումը։ Իհարկե պետք է մարդը մտածի զնդակարգի համար, իր կենցաղի, զբաղվի ֆիզկուլտուրայով, մարմնամարզությամբ եւ այլն, այդ բոլորը հաճույքներ են, ճիշտ եք ասում, բայց եթե առողջությունից թանկ ոչինչ չկա, ոչ թե ներողություն ստեղի շուկա գնա կամ տուալետ, պետք է ջիպով գնա եւ այլ եւ այլը, նրանք հասկանում են, մենք այդ տեսակետից բավականին հետ ենք եւ անգրագետ առողջությանը հետևելու համար, այո, իրենց երեխաներին տանում են այգիները, սպորտ, բան, ամեն ինչ զբաղվում են, ոչ ճարպակալումը գնալով ավելանում են։ Դան ես նկատում եմ ոչ թե այդ վիրուսի կամ չգիտես ինչի, այլ չհետևելու եւ գալիս է երիտասարդ աղջիկը, որ ասում է դու դիետա պահես, ոյ, չի լի, որ չպահեմ նիհարը, ոնց կլի, երկու երանի միտեղ չի լինի։